Nicol Pașinyani իշխանության գալուց հետո Հայաստանում ամեն ամիս եւ տարվա ամեն եղանակ է թեժ եւ քաղաքական կլիշեները չեն աշխատում այս պարագայում, որովհետեւ 18 թվականի մայիսից սկսած տարբեր պատճառներով այս կառավարությունը առիթ է ստեղծել մշտապես, որպեսզի ցանկացած ամիս թեժ անցնի Հայաստանում։ Ռետրոսպեկտիվ անալիզ անելով կարող ենք տեսնել, որ այս ամենի հիմքում դրված է Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարության կիսագրագետ դեմագոգիկ անպատասխանատու կեցվածքը ցանկացած ոլորտում։ Վերջերս ես ինձ բռնեցի այն մտքին, որ այս կառավարությունը կարծեք թե կոմիքսների կառավարություն լինի, կոմիքսների հերոսների կառավարություն լինի, եւ ցավոք սրտի այդ կոմիքսների գինը վճարում է ժողովուրդը եւ վճարում է պետությունը։ Ես կարաչարկեմ դուրս մնալ այդ ժամանակային կլիշեներից, այո, աշունը լինել է թեժ, այնպես ինչպես եղավ ամառը թեժ, այնպես ինչպես գարունն էր թեժ, այնպես ինչպես ձմեռն է թեժ լինելու։ Եվ սրա հիմքում ընկած պրոցեսները շատ ավելի խորն են, կամ պարզապես լրահոսի վրա հիմնված կառավարման մոդելները, որ փորձում է իրականացնել Նիկոլ Փաշինյանը։ Ինչ ունենք այսօր մեր երկրում, մեր քաղաքական տեսակետից? Ունենք աճող դժգոհություն, աճող հիասթափություն, խորացող սոցիալ-տնտեսական ճգնաժամ, որի մասին խոսում են արդեն բոլոր մասնագետները, եւ որոնք այդ ճգնաժամի կանխատեսումները հիմնված են ոչ թե քաղաքական գնահատականների, այլ նույն պետական վիճակագրական ծառայության թվերի վրա, կենտրոնական բանկի նախագահի մի շարք կարելի ասել սկանդալային հայտարարությունների վրա կապված վերաֆինանսավորման տոկոսադրույքի հետևողական նվազման հետ։ Ես տնտեսագետ չեմ, չեմ ուզում այդ դաշտը մանրամասն հիմա ձեռք տալ, բայց կարող եմ ասել, որ քաղաքական պրոցեսների հիմքում այո ընկած է լինելու նաև տնտեսական խնդիրները, որոնց առնչվում է Հայաստանը, եւ որոնք հետևանք են ոչ այնքան COVID-ի պատճառով առաջացած տնտեսական սահմանափակումներին, որքան այս կառավարության ապիկար քաղաքականությանը, կարելի ասել քաղաքականության բացակայությանը, այդ թվում տնտեսության ոլորտում։ Մյուս պրոցեսները, որտեղ են ունենում երկրում, դա անդիմության դաշտում, որտեղ կան տարբեր խաղացողներ, տարբեր շերտեր, տարբեր բևեռներ ու բևեռացման կենտրոններ, բուրըն գործընթացներ են։ Իշխանությունը փորձում է իրականացնել հին ռոմեական ռազմավարությունը բաժանիր եւ տիրիր, բայց այսօրվա դրությամբ դա դեռ չի ստացվում, թե պետք։ Ես շատ կոնկրետ ասում եմ, իշխանական քարոշչա մեքենան պարբերաբար փորձում է սեպ խրել կամ նոր բաժանարար գծեր առաջացնել անդիմության ներսում, դա արվում է օրինակ հանրապետականներ Ռոբերտ Քոչարյան գծով, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան դա փորձել են անել վերջերս ՀՀԿ, ԲՀԿ ճամբարով, դա շատ տեսանելի է, բայց դա դիտավորյալ քաղաքականություն է, եւ ի պատիվ մեզ ու մեր մնացած գործընկերներին պետք է ասել, որ մենք այս պայդերությամբ ի վիճակի ենք եղել ու կլինենք, հուսով եմ, անցյալում թողել մեր տարաձայնությունների ողջ ժառանգությունը ու նստվածքը, որովհետեւ երկրին սպառնացող խնդիրները շատ ավելի կենսական են ու կարևոր, քան անցյալի այն բեռը, որի մասին Նիկոլ Փաշինյանի քարոշա մեքենան պարբերաբար փորձում է բարձրաձայնել։ Մյուս կարևոր տենդենսը, որ տեղի ունենում, իշխանությունը փորձում է ստեղծել սեփական անդիմություն։ Իշխանությունը դժգոհ է այսօրվա անդիմությունից, եւ բաց տեքստով իշխանության ներկայացները ասել են, որ իրենց պետք է նոր ворակի անդիմություն։ Երբ որ փորձում ենք հասկանալ ինչ է նշանակում նոր ворակի անդիմություն, ապա առաջինը պետք է փաստել, որ Ռոբերտ Քոչարյանը ճիշտ էր, այսօրվա անդիմության նման ворակ Հայաստանի Հանրապետությունում որևէ անդիմություն չի ունեցել, այսօրվա անդիմության նման ворակ Հայաստանը երբեք չի ունեցել, հետևաբար Նիկոլ Փաշինյանին պետք է ոչ թե ворակյալ անդիմություն, այլ անորակ անդիմություն։ Երկրորդ կարևոր դիտարկումը, Նիկոլ Փաշինյանի թիմի պատկերացրած ընդդիմությունը, չգիտես ինչու, բոլորը արևմտամետ են, բոլորը ակնհայտ շատ կապվածություններ ունեն եւ չեն էլ թաքցնում իրենց գեոպոլիտիկ ճաշակը։ Շատ լավ գիտեմ, չգիտեմ ինչու, հարցադրումը ռետորական է։ Նիկոլ Փաշինյանին պետք է արևմտամետ ընդդիմություն, եւ նրանք սկսել են բուծել այդ ընդդիմությունը, փորձում են, այսպես ասած, այն
broilerain, haveli neman, hormoneri, anabolic, neliberan, stasnel, vor pe siat, ai spes cu ceva snor în dimuțiune, alagaci, dar na, hagatso, hanrain, cartic, zeva, rog, evailan. Baz da, în cancherce sud, e tesaneli, și ca un proiect, vor menha ruțiune, aresor, și gneațele ai proiecte, este vis. Întâna pe si șanțiune, si lume amenici în tiranal, Nicol Pașiniana uzume tiranal, ne-a vândit madiri daștini, nici gorzoh, în dimadiri daști tesaneli, ai sorva arăcetarnerii de cum, idem să că e val ca că nu jeri parza pe sanhenare. Ca că ca nu jeri, în dimadiri daștu, mai sorci e vas micare vor hânti pe cheluțen, zevauren, hanrein, care vor uțean ca că nu racar. Որպիսի սոցիալական եւ ասարակական դժգոհությունները, որոնք կուտակվել են երկրում, կարողանան վերածվել քաղաքական գործընթացներին։